Այսօր մեկօրական դարձավ անհայտ աղջնակը, որ դեռ անուն չունի, ծնվելուց ժամեր անց են լքել նրան։ Տեսա երեխայի ու անմիջապես գրկել եմ երեխային։ Շենքի տարեց բնակչուհիներ ձայն տվել Նարեկին, թե խաղահրապարակի թիթեղների մոտ ինչ-որ շարժ կա, տես ինչ է։ Այն հետևի կլորը ոնց որ գլխի հատված էր մի կոնկրետ։ Մոտեցա, պատմում է, ուզեցի ոտքով ստուգել ինչ է, հետո մտկափոխվել է, կռացել, բացել փաթեթը, երեխա է, 3 երեկոյան 8:30-ի սահմանում էր։ Այդ երեխան իրոքից ծնված ալ է 3, որից արյան հոտը գալիս էր։ Հալաբյան 13 շենքի բնակիչ Նարեկ Պետրոսյանի ահազանգով էլ շտապօգնությունը, հետո ոստիկանները տեղ են հասել արդեն սառած, կապտած նորածնին տեղափոխել վերարտադրողական առողջության, պերինատոլոգիայի, մանկաբարձության հանրապետական ինստիտուտ։ Հենց ընդունարանում փոքրիկի վիճակը գնահատվել է ծանր։ 3 ցավոք սրտի երեկոն բավական զով էր եւ երեխան ջերմաստիճանը իջել է մինչեւ 30 աստիճան, ինչը կրիտիկական է նորածինների համար, հատկապես նոր ծնված նորածինների համար։ Նորածնային ծառայության ղեկավարի խոսքով կարողացել են աստիճանաբար ժամում կես աստիճանով բարձրացնել փոքրիկի ջերմաստիճանը։ Հիմա երեխայի ջերմաստիճանը նորմալ է մեր համար 36.7, շնչական անբավարարություն ունի, դրա կապակցությամբ հատուկ CPAP ապարատի տակ է։ Տեսնենք։ Աղջնակը շնչում է CPAP սարքի օգնությամբ, բայց բժիշկ Ջերջերյանի խոսքով ծանր խնդիր չէ։ CPAP-ը ինքնուրույն շնչող երեխաների շնչական աջակցություն տրամադրող սարք է, շնչում է ինքնուրույն նորածինը։ Փոքրիկի մարմինը ճիշտ է սարքերով է պատված, բայց մասնագետի խոսքով առողջական լուրջ խնդիրներ չունի աղջնակը, առողջ է, բռնության հետքեր էլ չկան, քաշը 2550 գրամ, հասակը 48 սանտիմետր, բժիշկների գնահատմամբ մի քիչ վաղաժամ է ծնվել 36 շաբաթական եւ վստահ են ծնվել է 3։ Պորտալարի թարմությունից դատելով կարելի է մտածել, որ 3-ից 5-6 ժամական երեխա։ Կոնկրետ ժամ չի կարելի ասել, բայց վստահորեն ամսի 10-ին ծնված երեխա է։ Աղջնակին լքել են Պորտալարը չկտրված Արշակ Ջերջերյանը վստահ է, որ բուժ հիմնարկում չի ծնվել նա։ Նորածինների վերակենդանացման բաժանմունքում այսօր այցելության հնարավորություն տվեցին նաև փոքրիկին գտած ու առաջինը գրկած Նարեկին։ Նրա հեռախոսում երեկվա լուսանկարն է, հետո ավելացրեց այսօրվանը, ժամ-ժամի վրա է սիրուն անում փոքրիկը։ Նարեկն ինքը 4-ամյա երեխա ունի, չի պատկերացնում ինչպես է հնարավոր լքել սեփական երեխային, կարծում է ծննդաբերած կնոջ մտերիմներից մեկն է նորածնին բերել, թողել այնպիսի տեղ, որ մարդաշատ է, մեկը կգտնի։ Դենս տեղ էր դրված, որ այդ այգում խաղում են երեխայա, բնակչություն է ալնում։ Քրեական գործ է հարուցվել Նարեկ Պետրոսյանը ոստիկաններին պատմել է եղածը։ Իրավապահները տարածքի տեսախցիկներն են զննում, ուսումնասիրում հղիների բազան։ Այսօր սոցաշխատողներն են եկել բուժհաստատություն կազմել ակտ ընկեցիկության մասին։ Եթե որևէ բարդություն չառաջանա, երեխայի բուժումը կտևի հավանաբար 20-22 օր։ Լիարժեք ապաքինվելուց հետո աղջնակը խնամքի հաստատություն կտեղափոխվի եւ եթե առաջիկա 3 ամսում ծնողները չգտնվեն, նրա տվյալները կհայտնվեն որդեգրման ենթակա երեխաների ցանկում, որին սրտատրոփ հետևում է սոցապի վերջին տվյալով 108 քաղաքացի։ Նրանք որդեգրել ցանկացող անձի դրական եզրակացությամբ պոտենցիալ հայրիկ-մայրիկներն են։ Անհայտ աղջնակը նրանցից մեկի տուն կգնա։